Բարև ձեզ Հովիվ ջան։ Բարև ձեզ սիրելի Աստծո ժողովուրդ։ Մենք կրկին այստեղ ենք, մենք նորից ունենք հարցեր մեր սիրելի հետևորդներից։ Կարդամ ձեզ առաջին հարցը։ Ինչ եք կարծում, ապաշխարությունը մարդուն մեկ անգամ է տրվում։ Իհարկե կարծում եմ ոչ։ Պողոս Առաքյալը ասում էր, որ ամեն օր մահանում եմ եւ հետինը մոռանում եմ ու գնում եմ առաջ։ Որպեսի մահանաս ամեն օր ինքդ քեզ համար պետք է ամեն օր ապաշխարես։ Ես մտածում եմ, որ մենք ամեն օր կարիք ունենք ապաշխարության, ամեն օր։ Որովհետև կան մեղքեր, որ մենք հասկանում ենք գործեցինք, դրա համար պետք է ապաշխարել, կան մեղքեր, որ չենք հասկանում, որ գործեցինք, եւ դրա համար նույնպես պետք է ապաշխարել։ Դրա համար պետք է ապաշխարել, ես մտածում եմ ամեն օր, ամեն անգամ, այնպես որ մեկ անգամ չի։ Իսկ գիտեք, ինձ թվում է, որ կարող է այս մարդը, որ գրում է, ի նկատի ունի, որ եկեղեցում դուք կոչ եք անում ապաշխարության։ Ես կոչ եմ անում ապաշխարության, որ եւ երթևից է չապաշխարած մարդկանց, որ իրենք իրենց կյանքը նվիրեն Աստծուն, որ փոխեն իրենց կյանքի որոշումները, որ հետևեն Հիսուս Քրիստոսին, իսկ Քրիստոսի մեջ արդեն իրենք հասկանալով ինչ է մեղքը, իրանք արդեն ունեն հնարավորություն ինքնուրույն ապաշխարելու, ինքնուրույն Աստծոս ներողություն խնդրելու, զղջալու իրանց արած մեղքերի համար։ Դա նման է, ոնց որ մենք մեկ անգամ գնանք բաղնիկ, մաքրվեցինք, սրբվեցինք ու ասենք բավական է, միջև մեր կյանքի վերջ։ Բնականաբար դա այդպես չի, դրա համար մենք ամեն օր գնում ենք, ամեն օր մաքրվում ենք, լոգանք ենք ընդունում, հա, ամեն օր սիրում ենք առավոտյան արթնանալիս, թե կուզ երեկոյան քնելիս, մաքրվել սիրուն, ոնց կլնի ապաշխարությունը մեկ անգամ լինի։ Իհարկե ոչ։ Անդրադառնանք հաջորդ հարցին։ Բարև ձեզ, ուզում եմ, որ Հովիվ Մհերը պատասխանի իմ հարցին։ Աստվածաշնչում գրված է հույս, հավատք եւ սեր, եւ սրանցից ամենամեծը սերն է։ Ինչ եք կարծում, ինչու։ Շատ լավ հարց է։ Ճիշտն ասած, առանց սիրո ամեն բան զուր է։ Կորինթացի թղթերի մեջ ասում է 13 գլխում, եթե հրեշտակների լեզուններով էլ խոսաս, եթե մարգարեություններ էլ անես, ինչ էլ անես առանց սիրո, ձայն հանող ծնծղա կլնես, հա, դրա համար մարդը առանց սիրո դառնում է փարիսեցի, մարդը առանց սիրո դառնում է ուղղակի, կարելի ասել, վտանգավոր, այսպես ասեմ, գիրը սպանում է, իսկ հոգին կենթանացնում է, Աստված սեր է, հոգին Աստված է, Աստված հոգի է, դրա համար շատ կարևոր է, որ մենք եթե ինչ-որ մի բան անում ենք, անենք սիրով, դա մարդուն կօգնի, իսկ եթե չենք անելու սիրով, ավելի լավ չանենք, որովհետև դա մարդուն կսպանի կամ ավելի շատ կհեռացնի Աստծոց։ Իսկ ինչու հույսը հավատքը չէ, իսկ սերը ավելին ավելի։ Գիտեք, Հակոբոսի մեջ ասում է, որ դևերն են հավատում եւ սարսափում են։ Այսինքն, դևերն ունեն հավատք եւ հավատում են, այսինքն ամեն հավատացող չի, որ այսպես ասեմ, Աստուն հաճելի է։ Եվ հույսն էլ, նայեց ինչի համար դու հույս ունես։ Եվ այդ հույսը ինչքանով է քեզ տանում երկինք։ Իսկ սերը միանշանակ դա փորձված է, Աստված սերը, եւ միանշանակ, երբ որ դու սրտից ես անում, սիրով ես անում ինչ որ մի բան, դա քեզ կտանի երկինք։ Հույսն էլ կլինի, հավատքն էլ կլինի, երբ որ դու այդ ամենը սիրով գործադրես, թե հավատքը, թե հույսը։ Հենց որ չեմ ուզում առանձնացնեմ, բայց Աստծո խոսքը իմ համար հեղինակություն է, քանի որ ինքը ասում է, որ սերը ավելին է, ուրեմն սերը ավելին է։ Եթե սիրով հավատանք եւ այդ սիրով այդ հույսը ունենանք ապագայի հանդեպ, անպայման կտեսնենք։ Այո։ Այսինքն երկնքում չի լինելու հույս, հավատք եւ լինելու է միայն սեր։ Սեր լինելու է հաստատ։ Իսկ Աստվածաշունչը ասում է, ինչ որ տեսար, էլ ոնց հավատաս, այլ այսինքն էլ ոնց հավատաս։ Ես չեմ կարող այդ հարցին միանշանակ ասեմ այդպես, բայց հավանական է։ Լավ, կարդամ հաջորդ հարցը։ Ինչ եք կարծում, Աստված չի լսում, թե պարզապես լռում է։ Իհարկե Աստված լսում է։ Չէ՞ որ Աստված մեզ ականջներ ա տվել, ուրեմն ինքը ականջներ ունի, ինքը լսում է։
Ուղղակի Աստվածաշնչի մեջ այսպիսի տեղ կա գրված, որ ասում է, ես կանչեցի, դուք լռեցիք, չլսեցիք, երբ որ դուք կանչեք, ես էլ ձեզ չեմ լսելու, բայց իհարկե Աստված լսում է, Աստված ամենագետ է ու ամենուրեք է, Աստված ամեն բան գիտի, դե չկա տենց բան, որ Աստված չի լսում, լսում է, միգուցե չի պատասխանում, բայց լսում է։ Ճիշտ ասած, ես ցույց տամ այս հարցը մի քիչ բացված չէ, ավելի բաց գրած չէ, ես տենց եմ կարծում, բերեք ենթադրենք, եթե ինչ-որ մեկը աղոթում է կարիքի, ինչ-որ կարիքի համար, և չի ստանում պատասխանը այդ կարիքի, այդ ինչ է նշանակում։ Առաջինը պետք է հասկանալ, այդ ինչ կարիք է, գիտես, երբ որ երեխան փոքր է, գալիս է ծնողներից մեքենայի բանալի է ուզում, դա չի նշանակում, որ երեխան պետք է ստանա մեքենայի բանալիները, որովհետև իր տարիքը չի համապատասխանում այն տարիքին, որ կարելի է մեքենա վարել։ Եթե երեխան ուզում է մի բան, որը իրան կվնասի, բնականաբար ծնողը չի տա։ Նայած թե հարց տվողի կարիքը ինչ կարիք է, արդյոք իրան պետք է այդ, ինչ որ խնդրում է Աստծուց, այսպես ասեմ, հա, այսպես ձևակերպենք, միգուցե դա իրան վնաս է, միգուցե դա իրան կվնասի, մենք չգիտենք, բայց Աստված գիտի ժամերն ու ժամանակները, միգուցե ինքը կստանա ուղղակի մի փոքր ուշ։ Մենք չգիտենք ժամերը, արդյոք ինքը պատրաստ այն ինչ որ խնդրում, օրինակ Հովսեփի կյանքում Աստված ցույց տվեց, որ բոլորը քեզ խոնարհվելու են, բայց մինչև խոնարհվելը շատ երկար ժամանակ անցավ, երբ որ ինքը պատրաստ էր, այդ ժամանակ խոնարհվեցին, այդ ժամանակ ինքը բարձացավ, նույնն էլ Դավիթի կյանքում, երբ որ իրան ոցեցին թագավոր, դրանից հետո երկար ժամանակ անցավ, ու երբ որ ինքը արդեն պատրաստ էր, այդ ժամանակ դարձավ թագավոր։ Դրա համար Աստված գիտի ժամերն ու ժամանակները, մենք իհարկե խնդրում ենք, բայց եթե մեր պատասխանը ուշանում է, պետք չի ընկնել ապստամբության մեջ Աստծո դեմ։ Հիսուսն էլ ասեց, եթե հնարավոր է Հայր, այս բաժակը ինձանից հեռացրու, բայց ոչ թե իմ կամքը լինի, այ քո։ Լավ է, որ մեր աղոտների վերջում լինի այդպիսի աղոտ, ոչ թե իմը, այ քո, եթե Աստծո կամքով է, կլինի։ Դրա համար դա ես մտածում եմ մի փոքր ուղղություն, օգնություն են մարդուն, ով որ հարցը տվել է։ Իսկ կարելի է Աստծո լռությունը համարել որպես չէ պատասխան։ Ինչ չէ, հնարավոր է։ Գիտեք, մենք ունենում ենք ներքին խաղաղություն, ունենում ենք ներքին անհանգստություն, Աստված նաև այդպես է խոսում, խոսում է նաև ծառայողների միջոցով, տարբեր-տարբեր միջոցներով, Աստվածաշնչի միջոցով, երազների միջոցով, ես չգիտեմ, միգուցե Աստված խոսում է, բայց մարդը չի հասկանում, որ իր հարցին պատասխանվում է, միգուցե այդպես էլ կարա լինի։ Այո։ Կամ իրան ցանկալի պատասխան չի, դրա համար ինքը ուրիշ պատասխանի է սպասում, ասում Աստված չպատասխանեց իմ հարցին, դա էլ կարա լինի։ Այո։ Շատ հնարավոր է։ Աստվածաշնչում տեսնում ենք Հիսուսի խոսքերը, որը ասում է. «Իմինները կճանաչեն իմ ձայնը»։ Ովքեր են իմինները։ Նրանք, ովքեր որ սիրում են Հիսուսին, իրանց կյանքը տվել են Հիսուս Քրիստոսին և հետևում են նրա ամեն ասած խոսքին, Աստվածաշնչին, ու իհարկե Հիսուս ասեց, իմինները կլսեն իմ ձայնը, կճանաչեն իմ ձայնը և կգան իմ հետևից։ Դրա համար մենք գիտենք, որ քրիստոնյաները, ովքեր որ իրապես քրիստոնյա են, ոչ թե աննով, այլ իրանց ապրելակերպով, կյանքով, հավատքով, նրանք հետևում են Աստծուն, հետևում են Հիսուս Քրիստոսին և նրանք լսում են Աստծո ձայնը։ Աստված խոսում է մեր հետ, նորից կարամ կրկնվեմ, երազների միջոցով, Աստվածաշնչի միջոցով, քարոզիչների միջոցով, ամեն ձև Աստված խոսում է, դրա համար մենք լսում ենք Աստծո ձայնը և հետևում ենք Աստծուն, ովքեր որ ընդունել են Հիսուսին որպես անձնական Տեր ու Փրկիչ։ Այսօր այսքանն էին մեր հարցերը։ Սիրելիներս, սպասում ենք ձեր հաջորդ հարցերին։